հաջորդ, Ադրբեջանի իշխանությանը մոտ կանգնած նախկին պաշտոնյանը, որ իրան նախկին արգորդ նախարարը, բաց տեքստում ասում, որ այն հայերին պետք է հեռացնել Ադրբեջանը։ Կրկնում եմ, բաց տեքստում։ Եվ դրանովս կայլ, նրանք այդպես է պատկերացնում, ինչպես մի Եֆրեյտոր էր ասում, հարցի վերջնական լուծումը, այո, հայկական հարցի վերջնական լուծումը Ադրբեջանը պատկերացնում է, եւ բաց տեսակետով։ Դրանով դա է բավարար չէ Ադրբեջանին, Ադրբեջանը Հայաստանի ուզում է միջանցք, այնպիսի կարգավիճակով, ինչպիսին ուզում էր նույն այդ իմ վկայակոչած Եֆրեյտորը Լեհաստանից Դանցիգի միջից, նույն կարգավիճակով, այսինքն դես ու վերելիզացված, եւ համարում եմ, որ շատ ճիշտ է անում, եւ ես չեմ լսել, որ մեր այսպես կոչված ռազմավարական դաշնակիցը կես վերան գոնե դրա անկույլատրելիության մասին ասես մինչև կամ ամեն խոսակցության ժամանակ, չնայած ասում միջազգի մասին խոսակցություն չկա։ Բայց ես շատ լավ հասկանում եմ, որ Ռուսաստանի շահերից է դա ևս բխում, որովհետև այդ կոմունիկացիայի վերահսկողությունը Հայաստանի դեսուվերենիզացիայի պայմաններում ասպետք է Ռուսաստան։ Ահա եւ ոչ, հազը փակվում է դրանք մեջ։ Եվ այդ լոյալության աղբյուրը հենց այդ։ Այստեղ միանշանակ ունեմ կա ժողովրդավարական հանգույց։ Մեր տարածաշրջանը, որը բաղկացած է երեք ճանաչված պետություններից, այդ վերջին դիկտատուրան, այո, այսօր հանդիսանում է, ընդհանրապես աշխարհում այդ ավտորիտարիզմի հետևում կանգնած ուժերի համար, այդ տարամի դերում։ Եվ այդ քաոսի արտահանումը մեր տարածաշրջան, այո, տեղի ունենում Ադրբեջանից հետո։ Մեծապես նա եւ օգտագործում է նրա էներգետիկ պոտենցիալը։ Ես ընդհանրեն արձանագրելու եմ փաստ այն ոչ թե ինչ որ դատողությունների դեպքում։ Եվ սա այսպես է շարունակվելու, եթե մի քանի հրատապ քայլեր չառնեն, որպեսզի այդ ավտորիտար ռեժիմը դրա պարագլուխը, որը իր կնոջը առաջին փող նախագահ է նշանակել, որը նույնիսկ ինչ են ինը չի դառնում, բայց այնտեղ դայեր է տեղի ունենում, այո, շարունակելու է դառնալ մեր տարածաշրջանում սպառնալիքների գեներատոր։ Իսկ հրատապ քայլերը հետևել, նախև առաջ ես ակնկալում եմ, որ Հայաստանի այս կոչերը, ժողովրդավարական Հայաստանի այս կոչերը ուղղված են լինելու նրան, որ միջազգային հանրությունն այն ամենայնի ապալեգիտիմացնի Բաքվի կողմից բռնության իրավունքը ընդհանրապես մեր տարածաշրջանում։ Բաքուն համարում է, որ այդ ուժի իրավունքը իր կողմից լեգիտիմ է։ Եվ դա արվում է օգտվելով ռուսական մոնոպոլիայից տարածաշրջանում։ Ռուսաստանը չի կարողանում կամ նույնն է, որ չի ուզում իր այն պարտավորությունները, որը իբր նա իր վրա վերցրել է կարողանում։ Եվ այս պերմանենտ քաոսը մեր տարածաշրջանում դեռ շարունակվել է այն ժամանակ, քանի Ռուսաստանը այստեղ մոնոպոլ հնարավորություն է ունենալու կամ հույս է ներշնչելու, թե հարցեր լուծում այստեղ ինքն է։ Բավական է։ Եվ կարծում եմ, որ նման սպառնալիքների կիրառման ֆոնին ապրում է նաև պատժամիջոցների կիրառման սպառնալիքը Ադրբեջանում, որը կարծում եմ բավականին ազգուկը լինի փոխելու
հավաքականությունը մեր տարածաշրջում, Հայաստանում, մեր տեսքով։